Մայիսի 29-ին Հայաստանի Հանրապետության վարչապետ Հովիկ Աբրահամյանի որոշմամբ նշանակվեցիք նրա խորհրդական։ Կարելի է ենթադրել, որ ինչ-որ խորհուրդներ ունեք վարչապետին տալու, թեև շատերի համար անակնկալ չէր ձեր նոր պաշտոնը, քանի որ արդեն մամուլն անդրադառնում էր, որ ձեզ առանց պաշտոնի չի թողնի այս իշխանությունը։ Դե հիմա ձեզ պիտի մի փոքր լրացում անեմ, որտեվ այդ խորհրդական, որ ասում են, այդ տեսական խոսքա, տեսական միտք ավելի շուտ, խորհրդականը խորհուրդ տալու համար չի։ Կարծում եմ, խորհրդականը կատարում է իր ղեկավարի, տվյալ դեպքում վարչապետի հանձնարարությունները։ Ինչ հանձնարարություններ կտա, ես էլ կփորձեմ այդ հանձնարարությունները ամբողջովին կատարել եւ ներկայացնել։ Կարծում եմ պարոն Աբրահամյան այնքան փորձառու պաշտոնյա է, Հանրապետությունում կարծում եմ միակը, որ գործարանի տնօրեն, համայնքի ղեկավար, մարզպետ, տարածքային կառավարման նախարար, ազգային ժողովի նախագահ եւ վարչապետ։ Իհարկե ցանկացած մարդ խորհրդի կարիք ունի, եթե իմ խորհուրդներ անհրաժեշտությունը պարոն Աբրահամյանը կունենա, ես կփորձեմ խորհուրդ տալ։ Պան Շակալյան, ճիշտ հասկացա, որ ասողը Հովիկ Աբրահամյանն է լինելու։ Հանձնարարություն տվողը իհարկե։ Ցանկացած հանձնարարություն պատրաստ եք կատարել։ Իմ պաշտոնի շրջանակների վերաբերյալ հանձնարարություն։ Պարոն Աբրահամյանը եւ մարզպետ է աշխատել, եւ տարածքային կառավարման նախարար։ Ձերպես երկարամյա չի աշխատել մարզպետ։ Ամեն դեպքում ինքը երկար տարիներ համակարգել է մարզպետների աշխատանքը։ Չեմ կարծում, որ խիստ անհրաժեշտություն կառաջանա պարոն Աբրահամյանի խորհուրդ տալը։ Հովիկ Աբրահամյանը, երբ պաշտոնի նշանակվեց, ասացին, որ նա դարձավ քրեա օլիգարխիայի կնքահայրը, հա՞։ Դուք էլ կասոցացվեք նման արտահայտությունների հետ։ Դե հիմա գիտեք ինձ, լրագրողները ցանկացած պիտակ կարողանում եք ցանկացած մարդին տալ, էլի։ Նախ էլի պիտի շատ ավելի կոնկրետ ասվի ձեր ասած քրեա օլիգարխիկ համակարգը ինչ է նշանակում, ինչպես կարող է Հանրապետության վարչապետը այդ տիտղոսին արժանա, այդ կարծում եմ երևակայությունից, նույնիսկ երևակայությունից դուրս է։ Ի նկատի ունեք, օլիգարխիա չկա երկրում, քրեատին տարեր չկան, վարչապետը դրա հետ որևէ կապ չունի։ Վարչապետը, կարծում եմ, իր փորձով, իր գիտելիքներով պիտի ամբողջովին իրականացնի Հանրապետության վարչապետի գործառույթները, կառավարության աշխատանքը պիտի համակարգի ղեկավարի։ Իսկ ես այն կարծիքին չեմ, որ օլիգարխիա Հայաստանում չկա։ Ինչու՞ չկա։ Եվ կա ցանկացած երկրում աշխարի ամենազարգացած եւ դեմոկրատական ժողովրդավարական երկրներում չի բացառում օլիգարխիա ազգացողությունը։ Մեր երկրում եւս։ Ինչու՞ եք կարծում, որ պիտի Հայաստանը բացառություն լինի։ Եվ մի ասոցացրեք, միտք, այդպիսի միտք պետք չի արտահայտել, որ քրեա օլիգարխիկ համակարգը եւ կառավարությունը։ Պարոն Շակալյան, գաղտնիք չէ, որ մեր երկրում օրենքը չի գործում։ Մարդիկ կան, ովքեր արտոնյալ են, հենց դրա այդ նման երևույթների դեմ է, հա, շատ հաճախ լրագրողների պայքարը լինում, որ բոլորը լինեն օրենքի առջև հավասար։ Օրենքի չգործելը ոչ միայն վարչապետից կամ երկրի նախագահից է կախված, օրենքի չգործելը կախված է մեր երկրում ապրող 3 միլիոն 200 հազար քաղաքացիներից։ Բոլորս պիտի պայքարենք, բոլորս պիտի օրենքին ուշ տանք, իրականացնենք, այլապես մի մարդով, մի ծաղկով գարուն չի գա, մի ձեռքը ծափ չի տա։ Կարծում եմ դուք կհիշեք, որ վեպից եմ ես մեջ բերում, եթե ցանկացես քաղաքացի հարգանք չունի մեր երկրի օրենքների նկատմամբ, բնականաբար վիճակն է պիտի այդպես լինի։ Պարոն Շակալյան, իշխանությունը, պատկան մարմինները իրենց վարքով արդյոք չպիտի պարտավորեցնող լինեին։
Așa că duc, ես շատ քաղաքացիների հետ եմ զրուցել քաղաքացիներն ասում են մեր երկրում անպատժելիություն կա օրենքի առջև ոչ մեկս հավասար չենք անպատժելիությունը մենք տեսնում ենք Սուրեն Խաչատրյանի որդին կրակում է մնում է անպատիժ մենք տեսնում ենք այդ դեպքերը վերնիսաժի զարգացումները որ դարձյալ մարդիկ կլինեն ովքեր արտոնյալ կլինեն օրենքի առջև արդյոք մենք չենք բախվում անընդհատ այս տեսակ երևույթների հետ դուք իրականությունից հեռանում եք Ինչու, վերջապես իշխանությունը մեր երկրում ձևավորում է համընդհանուր ընտրությամբ, ժողովրդի ձայնով, չէ՞, իշխանությունը մի հեռացրեք ժողովրդից, իշխանությունը ժողովրդի ընտրվածն է, ժողովրդի մի մասնիկն է, եթե իշխանությունում այդպիսի դրսևորումներ կան, այդ նույն դրսևորությունները ցանկացած քաղաքացու մոտ կա, ենթադրենք վերնիսաժի դեպքերը Իշխանության հետ ի՞նչ կապ ուներ այդ։ Եթե մեկը զենք է օգտագործում օրինակի համար, իհարկե այս մանրամասնությունները չգիտեմ եւ գնահատական տալ չեմ էլ կարող, բայց ենթադրաբար, ենթադրենք մեկը զենք է օգտագործում։ Ինչ, այդ անպայման պիտի կապել իշխանության հետ։ Միացյալ Նահանգներում հազարավոր դեպքեր կան, որ մեկը մի խեղ կատակ մտնում է դպրոց, գնդակահարում է մի քանի դպրոցականի, չգիտեմ, ուսուցիչներին, ահաբեկում եւ ոչ մեկը չի կապում իշխանության հետ։ Ինչու ամեն ինչ մեր երկրում պարտադիր կապում ենք իշխանության հետ։ Ինչու? Որովհետեւ գիտեն, որ իշխանության, եթե իշխանության մարդն է, այսպես ասած, ուրեմն անպատիժ է մնում, եթե Դուք ճիշտ չեք։ Իհարկե բացառություններ կլինեն։ Էնպես չի, որ մեր երկրում ամեն ինչը իդեալական է, այդպես չի։ Իհարկե այդպես չի։ Բայց ամեն ինչը կապել իշխանության հետ, դա էլ օբյեկտիվ չի։ Դուք ասացիք, որ մեր իշխանություններին մենք ենք ընտրում, հա, ժողովուրդն է ընտրում։ Դուք 13 տարի ապրել եք մի մարզում, որտեղ ընտրությունները անցել են բազմաթիվ ընտրակեղծիկներով։ Ընդհանրապես մեր հանրապետությունում ընտրակեղծիկների մեխանիզմը շատ պրոֆեսիոնալ է գործում։ Կարեք այ տարիների խորքից, հա, երբ արդեն մարզպետ չեք, այսպես ձեր ձեռքը դնել խեղճին եւ ասել. Մեր ընտրությունները որքանով են անցել օրենքի տարին համապատասխան։ Ծնվելուց հետո ապրել եմ Կոտայքի մարզում, ապրում եմ եւ շարունակելու եմ ապրել։ Դուք պիտի ավելի շատ վերլուծական մտադրությամբ մոտենաք այդ ընտրակեղծիքներ հասկացողությանը։ Ընտրակեղծիքները, եթե կան, եթե արվում են, ում կողմից արվում։ Եթե ընտրակեղծիքներ կան, ուրեմն այդ ընտրակեղծիքներն արվում են ժողովրդի մեծամասնության կողմից։ Այսինքն ժողովուրդը իր կամքով կեղծում է ընտրությունները մեծ աշխով։ Այսինքն դուք ընտրակեղծիքի մասնակից եք։ Իհարկե ոչ։ Ահա, ես էլ մասնակից չեմ։ Այդ ձեր երևակայության մեջ ինչ որ միտք է առաջացել ընտրակեղծիքներ։ Այդքան բողոքներ ընտրություններից հետո բնականաբար իրավապահ մարմիններն են անդրադառնում, սահմանադրական դատարան է։ Երբևիցե կարողացան փաստեր գտնել ու ապացուցել, որ ընտրակեղծիքներով են ընտրություններն անցել։ Միջազգային կառույցներ եկան, քննադատեցին, ցույց տվեցին ընտրակեղծիքները, ամեն անգամ մեկ այլ առաջ գրանցեցին, բայց մեր ընտրությունները մեկ այլ առաջ չեն պան շակակ։ ՀԿՀ-ի մտածելակերպ, սովետական երկրից ստացած ժառանգություն, հենց այնպես մի օրում չի կարող ժողովրդավարական երկիրը մի օրում դառնա, ամբողջատիրությունից մեկ օրում փոխանցվի դառնա ժողովրդավարական։ Ի միջայլոց անցած նախագահական ընտրությունների ժամանակ մեր մարզում Ֆրանսիայից եւ Ֆինլանդիայից դիտորդներ կային, մենք երկար վերլուծեցինք, իրենք մեծ մասամբ ինձ հետ համաձայն էին, նույնիսկ Ֆրանսիայի ներկայացիչը ասում է մեր երկիրն էլ դեռևս լիարժեք ժողովրդավարական չի։ Կարծում եմ գիտեք, որ մոտ 200 եւ ավելի տարիներ է, որ Ֆրանսիան ժողովրդավարական երկիր հանրապետություն է, չէ՞։ Բայց իրանք էլ են դժգոհ, որ իրենց երկիրը դեռևս վստահաբար չեն կարողանում ասել, որ ժողովրդավարական է։ Բա ուզում եք 20 տարում ամբողջատիրությունից հետո արթնանաք ու դառնաք ժողովրդավարական երկիր։ Այդ պիտի մեր ժողովրդի հոգեբանությունը փոխվի, մտածելակերպը հարմարեցվի այն արժեքներին, որոնք կոչվում են ժողովրդավարական։ Պարոն Շագալդյան, իշխանության մտածելակերպն էլ պետք է փոխվի, չէ՞ գտնում։
այս առումով։ Ախր ձեր սխալը հենց նրանում է, որ դուք իշխանությանը առանձնացնում եք, իշխանությունում էլ են հայեր։ Իշխանությունն ապրում է իր իրականության մեջ, ժողովուրդն ապրում է բոլորովին այլ իրականության մեջ, պաշտպանական։ Իշխանությունը մի անջատեք ժողովրդից, այն ձեր սխալը, ձեր մտածելակերպի թերությունը դրանում է, իշխանությունը պետք է ժողովրդից անջատել, իշխանությունն էլ են հայեր, կառավարությունում, համայնքների ղեկավարները, մարտպետները, բոլորը հայեր են, իրենց մտածելակերպով։ Ինչ է կանջատում ժողովրդին իշխանությունից։ Պարոն Շահգալցյան, մի ամբողջություն է։ Պարոն Շահգալցյան, որտեղ մենք գիտենք ձեր ասած իշխանությունը, կառավարությունը տարիներ շարունակ կեղեքել է, թալանել է, կոռուպցիա է արմատավորել, բայց ժողովուրդը դրա հետ կապ չունի, եւ ավելին ասեմ, երկրի որոշումների կայացման վրա ժողովուրդը 1% ազդեցություն անգամ չունի։ Ուրեմն պիտի իմանաք, եթե երկրում, ցանկացած երկրում կա կոռուպցիա, իսկ չկա աշխարհում այդպիսի երկիր, որ բացառեն ամբողջովին կոռուպցիան, ուրեմն կոռուպցիայի մասնակիցները ժողովուրդն են, ժողովուրդն է մասնակցում, առանց ժողովրդի չի կարող կոռուպցիա լինել։ Եկեք մենք պիտի սկզբում փոխենք ժողովրդի հոգեբանությունը, որ իշխանության հոգեբանությունը փոխված տեսնենք, որ ժողովրդն էլ ընտրի իր հոգեբանությամբ իշխանություն։ Պարոն Շահգալցյան, արդեն 1 ամիս է, որ մարսպետ չեք։ Ամիս 8-ից, մայիսի 8-ից, հլը ամիսը չի լրացել։ Լավ, հետաքրքիր է, երբ նորանշանակ մարսպետին հարցրեցին, ինչ առանգություն է թողել Կովալենկո Շահգալցյանը, նա ասաց, որ կոռեկտ չի համարում նախորդին քննադատել։ Կարող ենք ենթադրել, որ նորանշանակ մարսպետը լավ է տիրապետում թերացումներին ձեր աշխատանքի, պարզապես փորձեց խնայել եւ չարտահայտել, եւ ինչ կարող եք ասել նրա այս գնահատականի մասին։ Գիտեք ինչ, ցանկացած մարդ սովորաբար մի ասացված կա, ասում են, չաշխատողը թերություններ չունենում, աշխատող մարդը անպայման թերություններ կունենա։ Նայած այդ թերությունը որ խոշորացույցի տակ եք դնում, որ մանրադիտակի տակ եք դնում։ Ես էլ բնականաբար ունեցել եմ աշխատանքում բաց թողումներ, թերություններ, որևէ մեկ ապահովագրած չի սխալներից։ Ես չեմ կարող մարսպետի փոխարեն պատասխանել, կարծում եմ ինքը եւ Արածին է ծանոթ, որտեղ ինքը մեր մարզում է կառավարության անդամ 10 տարի, երկար տարիներ մենք շփվել ենք, հարաբերվել ենք եւ ընկերական եւ աշխատանքային միասին հանքեր շահագործելու որոշումներ եւ այլն։ Այո, հենց այդտեղ նորից դուք սխալ եք թույլ տալիս։ Բացառապես որևէ առնչություն, որևէ հարկ, հանք շահագործելու է չունեմ։ Դա միանշանակ է։ Նման հարցերը պիտի նորից ուղեք մարսպետին, եթե ինքը գտել է, որ կոռեկտ չի։ Բայց որ դուք ուզում եք այն ժառանգությունը, որը որ մնացել է, այսինքն իմ աշխատած տարիներին ստեղծածը, իրականացածը, ես ձեզ պիտի առաջարկեմ, մտնում եք կառավարության պաշտոնական կայքեջ, մարզերի մասին հատված կա, եւ այդ հատվածում հատվածը ես ձեզ խորհուրդ կտամ ամբողջովին կարդալ։ Շատ պարզ եւ սկսում է գրեթե այն ժամանակ հատվածից, երբ ես եմ եղել մարսպետ 2001 թվականից մինչեւ 2012-ի վերջը, այնպես որ կարող եք ծանոթանալ, առանձնել է երևում, չառանձնել է երևում, այնպես չի, որ ես ամենակարող է եւ ամեն ինչ արել եմ։ Այդ ընթացքում երկիր ունեցել առաջընթաց, ես էլ այդ առաջընթացի մասնակիցներից մեկն եմ եղել։ Այդ դեպքում ասում, որտեղից այսքան դժգոհություն, պարոն Շահգալցյան։ Ի նկատի մասնավորապես Հրազդան քաղաքում, երբ արդեն հրաժարականի դիմում էիք ներկայացրել, այդպես քաղաքացիներին հարցնում էին, թե ինչպիսի մարսպետ եք եղել։ Գնահատականները շատ բացասական էին, բացառությամբ դպրոցի տնորենի, ով շեշտեց, հա, ձեր։ Դե դուք հիմա հակասությունների մեջ եք։ Ձե դուք հակասությունների մեջ եք, եթե այդ համայնքում մարսպետի առաջարկությամբ պետական միջոցներով վերանորոգվել ժամանակակից տեսքի է բերվել դպրոցը, կարծում եմ դրանից լավ գնահատական մարսպետի աշխատանքի չերել կարող։ Ես կարևորում եմ համայնքներում կրթօջախների ժամանակակից տեսքի բերելը, որտեղ մեր երեխաները ձևավորում են այդ դպրոցում։ 104 հանրակրթական դպրոց ունենք, որոնցից 11-ը ավագ դպրոցներ են, մնացածը միջնակարգ, եւ
հիմնական դպրոցներ։ Մեր մարզի 104 դպրոցներից 68 դպրոցը վերանորոգված, ժամանակակից տեսքի բերված և կահավորված դպրոցներ են։ Ձեզ կարող եմ խորհուրդ տալ, այցելեք այդ դպրոցներ, ձեր մայրաքաղաքում շատ դպրոցներ կան նախանձեին Կոտայքի մարզի դպրոցների վիճակին։ Ձեր մարզում 1 տարի 2 ամիս առաջ գրեթե Պրոշյան գյուղի մասին եմ հարցնում, աղմկահարույց սպանություն տեղի ունեցավ, գյուղապետին սպանեցին։ Պրոշյանցիները 1 տարի եւ 2 ամիս կռիվ են տալիս փորձում հասկանալ, հա, ինչ տեղի ունեցավ եւ ինչու մինչեւ այսօր բացահայտված չէ գյուղապետի սպանությունը։ Անգամ մեզ հետ զրույցում, հա, այդպես շատ են ձեր անվան հետ կապել, անմեղության կանխավարկած հաշվի առնելով այնուամենայնիվ, ինչ կատարվեց այդ մարզում, հա, մի կռիվ տվող էլ Հրաչ Մուրադյանն էր, որը փորձում էր արդարության համար էր կռիվ տալիս, հա, գյուղում։ Ես կուզենամ իմանալ ձեր կարծիքը, ինչու մինչև օրս չի բացահայտվել Հրաչ Մուրադյանի սպանությունը եւ ինչու է մարզը ձեր անվան հետ կապում, հա, գյուղը ձեր անվան հետ կապում այս սպանությունը։ Նախ դուք ամբողջացնում եք, այնպես չէ, որ գյուղը, մի քանիսը, դրա դրդապատճառները երևի իրանց մեջ պիտի փնտրեք։ Նախ այնպես չի, որ ես իրավասու եմ այդ հարցի պատասխանը ձեզ տալու, որտեվ կան իրավապահ մարմիններ, որոնց իրավասության շրջանակներում է, ինչու չի բացահայտվել, կբացահայտվի, չեմ կարող անկեղծ այդ հարցին պատասխանել, բայց որ կապել են անվան հետ, դե գիտեք, Պրոշյանը բավականին մեծ համայնք է, մեծաթիվ բնակչությամբ համայնք է, այնպես չի, որ մարդ պետին բոլորը պիտի ծափարեն, խոնարվեն, եթե նույնիսկ այդպես լիներ, ես դրան կողմնակից չեմ, մեր երկրում սոցիալական ծանր վիճակ կա, չէ, գործազրկության մեծ մակարդակ և գործազրկության մեծ մակարդակ առավել ևս Կոտայքի մարզում, բնականաբար ումից պիտի դժգոհեն, դժգոհ են մարզպետից, աշխատանք չի տալիս, մարդը եկամուտ չունի, ումից պիտի, առաջի առնչությունը բնակիչը պետական, որ պաշտոնյայի հետ ունենում, բնականաբար մարզպետիդ։ Եվ ես հումորով եմ վերաբերվում, իհարկե, որ կապել են մարզպետի անձի հետ, փառք Աստծո, ինձ ճանաչողները, որ ես երկում ես երկար տարիներ ապրել եմ եւ պաշտոնարել եմ, ինձ ձեր ասած ոչ օլիգարխի, ոչ էլ քրեական համակարգի մեջ չեն տեղավորել, այդ կամ լավ կամ վատ է, եւ կարծում եմ իրավապահ մարմինները կգտնեն իհարկե հանցագործություն կատարողներին, որոնք իրենց արժանի պատիժը կստանան, իրականության հետ ոչ մի կապ չունի մի 10 Պրոշյանցիների ասածը։ Շատ սպանություններ են լինում, որ 1 րոպեում, 1 օրում բացահայտվում են, ապա այս դեպքում ինչու է այսքան ձգձգվում ձեզ համար, որպես արդեն նախկին մարզպետի, տարօրինակ չի թվում այս ձգձգումը։ Ուրեմն մի բան ես միայն կարող եմ ասել, ցանկացած իրադարձություն ունենում է իր պատճառը, օրինակ ինչի պիտի մարզպետը մի գյուղապետի նկատմամբ օճարագործություն, ինչու, որ տրամաբանությամբ, հա, մենք հակառակորդ ենք, տարիների ինչ որ իրար չհասկանալու անհամաձայնության, թշնամանքի, չգիտեմ, ուրեմն ձեզ ասեմ հաստատապես, որևէ թշնամանք իմ եւ Մուրադյանի մեջ երբեք չի եղել, չնչին աշխատանքային են, տարաձայնություններ կարող են, նույնիսկ չեմ էլ հիշում, եթե ակնայ տարաձայնություններ ունենային, այն բնականաբար կհիշեի, դրա անհրաժեշտությունը չի եղել, Հրաչը մի համայնքի ղեկավար էր 67 համայնքների ղեկավարների մեջ, որոնց հետ նորմալ աշխատանքային եւ ընկերական հարաբերություններ եմ ունեցել։ Պան Շագադյան, նորից ուզում եմ անդրադառնալ նոր կառավարությանը, վարչապետը, հա, օրերս հանդիպեց գործարարներին եւ ասաց, որ պետք է մաքուրեջից սկսել, պետք է հավասար լինեն բոլորը օրենքի առաջ, սկսում ենք ինձնից, ես էլ ձեզ հետ եւ այլն, հա։ Որքանով են իրատեսական այս քայլերը, ամսի 1-ից, հա, հուլիսի 1-ից եկեք բոլորով սկսենք նորեջից։ Կարծիքս հետեւյալն է, որ ճիշտ է պարոն Աբրամյանի հանդիպումը գործարարների հետ, նույնիսկ մի բան էլ ուշացած։ Այնպես չի, որ մեր երկրում ամեն ինչ հարթ ընթանում է եւ բոլոր օրենքի շրջանակներում տեղավորում են կամ համապատասխան ձևավորված առաջացած հարկերը վճարում են։ Եվ կարծում եմ պահանջը վարչապետի ճիշտ է,
Եվ պիտի բոլորս այս երկրում, ինչի վարչապետը ասեց սկսեմ ինձանից, ոչ թե ինքը հարկեր ուներ թաքցնել, այլ բաներ կա, որ ամեն մեկը այո պիտի սկսենք մեզանից, այլապես չի կարող ուրիշին պահանջես ու դու ինքը չանես։ Եվ կարծում եմ մեր գործարարները պետականամետ մտածելակերպ ունենալով հանդերձ, որտեղ մեր երկրի բյուջեն ձևավորում է հարկերից։ Եթե հարկերը չվճարեն, մենք չենք կարող թոշակները բարձրացնել, աշխատավարձները բարձրացնել, սոցիալական վճարներ անել։ Պիտի բոլորը իրենց այսպես ասած արդարորեն, հա, թափանցիկ նախ իրենց բիզնեսը իրականացնեն եւ վճարեն հասանելի ու ձևավորած հարկերը։ Իսկ ինչ վատ բան է պահանջել, որ վարչապետը Բոլորը խոսում էին մի քանի տարի առաջ, հա, Սերժ Սարգսյանը ատկատների մասին խոսեց, Տիգրան Սարգսյանին հորդորեց աշխատել, հա, օրենքի դաշտում, կարգի բերել այս անօրինականությունները, սայլը տեղից չի շարժվում, ինչպես կարելի է աշխատացնել սայլը։ Դուք ճիշտ չեք։ Տարեց տարի մեր երկրում շատ բան է փոխվում։ Դուք ճիշտ չեք։ Այ, ես դա ասում եմ իմ համոզմունքով, իմ տեսածով։ Մեր երկրում տարեց տարի դեպի օրինականություն, դեպի ժողովրդավարություն շատ ու շատ բաներ են փոխվել։ Հիմա երբ ցանկացած լրագրող իրավունք ունի ասի, որ մեր երկրում խոսքի ազատություն չկա։ Հա? Մի 5 տարի առաջ որևէ մեկը ձեզ իրավունք չէր տա ազատ նստեիք եւ մարդպետին ցանկացած հարց ուղղեիք։ Հիմա դու գո՞ ես, որ ազատ խոսք կա, թե դու գո՞ ես։ Իհարկե գոեմ։ Իհարկե գոեմ։ Գոյեմ եւ 4-րդ իշխանություն հասկացողությունը ճիշտ եմ հասկացել ու ճիշտ եմ ընկալել եւ կարեւորում եմ։ Այո։ Պիտի ազատ խոս լինի եւ այդ ազատ խոսքը դուք պիտի ապահովեք մեծ մասամբ, բայց ձեր տիրույթում պիտի դուք օբյեկտիվ ներկայացնեք այդ տեղեկատվությունը, որին տիրապետը մեկ, որ հանրությունը Սևը սպիտակից ջոկի։ Իսկ դուք մեծ մասամբ, լրագրողների մեծ մասը խեղաթյուրում են փաստերը, որտեղ պատվեր են կատարում, որտեղ ով վճարում է նայել պատվիրում է երաշխտությունը եւ ստացվում է այն, ինչ որ մենք այսօր ունենք։ Վերջերս հա մամուլն էլ անդրադարձավ, այ ասում են, եթե չեմ սխալվում, հանքավանում, հա։ Հանքավանում մեծ հողեր ունեք, հա, եթե դուք էլ չէ, ապա ձեր հարազատների անունով կա նման ինֆորմացիա, կուզենայի երկեք կամ չգիտեմ, որ եւ որտեղից, հա, այդքան մեծ հողեր։ Ես մի ավիթով ասել եմ, եթե ես հողեր ունեմ, ձեր ասածով գրում են մեկ-մեկ ամենամեծ կալվածատերը, ցանկացած պայի գտնում եք այդ հողերը, ես նվիրում եմ քեզ, ու ցանկացած մեկին ում դուք ասեք։ Ասում են շատ հաճախ բարեկամների անունով են ձևակերպումներ լինում, այս ինֆորմացիան ինչ կասեք։ Դե հիմա նույնը կասեմ բարեկամների անունով էլ։ Ես նախ իմ էությամբ արդյունաբերող մարդ եմ, արդյունաբերության մեջ ձևավորված մարդ եմ, այդ հող հասկացողությունը ինձ հոգի հարազատել չի։ Անիմաստ հող ունենալը ինչի հետակապված, ինչ իմաստ ունի կամ։ Այս Արմավտոյի մեծ բաժնետերերն եմ, տերերից մեկն եմ, Չարենցանում գործող։ Այդ գործարանը մինչև 2007 թվականը աշխատել ամբողջ ծավալով, գրեթե ամբողջ ծավալով, ես էլ մեծ բաժնետերեր եմ եւ չեմ էլ թաքցնում։ Իսկ հող ինչի համար պիտի ես ձեռք բերած լինեի։ Պաշակա ջան, դուք ասում եք տարիս տարի մեր իրականությունը փոխվում է, լրագրողները այդ իրականությունը փոփոխված չեն տեսնում, բայց լրագրողները մի շատ կարևոր բան են արձանագրել։ Մեր հասարակությունը օրեցօր հյուծվում է, հա, մենք տեսնում ենք սարսափելի արտագաղթ։ Ընդհուպ Աբովյան քաղաքից, հա, որտեղ մենք հիմա նստած ենք, ամեն օր ավտոբուսներ են գնում Ռուսաստանի Դաշնություն, մարդիկ ընտանիքներով են գնում։ Այ, մենք տեսնում ենք տարիս տարի խորացող արտագաղթ, տարիս տարի սոցիալական ծանր պայմաններ քաղաքացին իր մաշկի վրա փոփոխություն չի զգում։ Ինչու՞։ Նախ մենք ապրում ենք մի տարածաշրջանում, բարդ տարածաշրջանում, որը իր լուրջ ազդեցությունը թողում է մեր երկրի զարգացման վրա, մեր երկրի առաջընթացի վրա, այդ անառարկելի է։ Բացի այդ էլ պիտի ասեմ, որ արտագաղթ եւ կա իհարկե արտագաղթ, այդ բացառել չի լինի, բայց նույնի սովետական տարիներին, որ բոլոր աշխատանք ունեին, մեր մարզից եւս մարդիկ արտագնա աշխատանքի են գնում,
որտեղ ավելի մեծ եկամուտներ կա, մեծ եկամուտների սպասելիք կա, այսօր էլ ես դրան վատ չեմ նայում։ Իհարկե ցավում եմ, որ մեր երկրում մենք չենք կարողացել ստեղծել համապատասխան աշխատատեղեր, որ մեր ժողովուրդը, մեր աշխատունակ բնակչությունը կարողանա իր աշխատանքով, իր ապրոստի միջոցներ հայթայթի։ Դե հենց շուկայական տնտեսություն ունեցող երկրների այդ մի բարդությունը կա։ Սովետական երկրում է, որ այսպես ասած փչովի դատարկ, հենց այնպես աշխատատեղեր էին ստեղծում մարդկանց յոլա տանելու համար, բա գործազրկությունը պիտի լինի։ Ձեր կարծիքով քաղաքակիրթ աշխարհում, զարգացած երկրներում գործազրկություն չկա։ Բայց մեզ մոտ ամեն երրորդը աղքատ է։ Դուք դրա համար պիտի մի քիչ երկար դիմանանք, երկար ապրենք, ամեն ինչ արջևում է, մեր երկիրը երիտասարդ է, ընդամենը 20-22 տարվա երկիր ունենք, բա ուզում եք մի անգամից ասնեինք առավելագույնին։ Եվրոպական երկրներում էլ 10-12% գործազրկություն կա։ Պան Շագարդյան, այդպես ասելով 20 տարի է նոր աստեղծենք, մի տեսակ մեզ չենք ապահովագրում ու նորից մեր զարգացման տեմպերը հետ գցում։ Դե ժամանակն է որոշողը ամեն ինչի։ Իհարկե 20 տարին շատ քիչ ժամանակահատված է քաղաքակիր երկիր, զարգացած երկիր դառնալու համար։ Ուղղակի մեր պահանջներն են ավելի շատ, քան մեր երկրի հնարավորությունները։ Իսկ ինչպես եք վերաբերվում այն հանգամանքին, որ հնարավոր է երկրորդ նախագահը վերադառնա, որ սա նրա իշխանությունն է, նրա ձևավորած կառավարությունն է, խաղաղանցում եղավ իշխանության, այս խոսակցություններին ի վերջո կա ռեալում քաղաքական։ Ես այդ հարցում համապատասխան և գիտելիքներ և ցանկություն չունեմ, ես չեմ կարող կանխատեսումներ անել, պետք է դիմեք Վանգային, չգիտեմ, ինչ-որ մեկին գտեք… Վանգան կենթանի չի, ցավոք… Դե իր բանը կա, չէ, իր ձևավորված արդեն հասկացողությունը կա… Նրա հետ կաշխատեք, Ռոբերտ Քոչարյանի հետ կաշխատեք դարձյալ, եթե գա իշխանության, պան Շակալության… Եթե մեր ժողովուրդը ընտրություն կատարի, մենք բնականաբար պետական պաշտոնյաներս կաշխատենք ցանկացած մեկի հետ։